Ուրիշները հավաքում մասնագիտությունս թերագործ։ Շատ աշխատելուց հետո արդեն հոգնեցի, ասինքն ես հոգնելը մեջքից գրիժեք ունեմ, հիմա էլ ունեմ 13 հատ, չեմ կարող աշխատել դրանց։ Գնացի մտա Եղնիկներ ծառայությանին, նտարի ծառայելեմ Եղնիկներում։ Մինչև այդ 92 թվի պատերազմին ելել եմ 12 տարեկան երեխա, թոքեր ես մտել էին մեր տուն այդ վաղթ։ Մոտ մամայիս հենց դեմս են կրակել սպանել։ Մեծացել ենք երկու աղբերով, ես աղբերս, մեծ աղբերս, մեկ էլ հերս։ Ատենց ապրել ենք ես իմ, հետո ամուսնացել եմ, ունեմ երկու տղա, երրորդս մահացել է 2 տարեկան 8 ամսականում, բժիշկների շնորհիվ իհարկե, սխալ սերուցքներ արին, դե Ստեփանակերտը, երեխին բերի հասցրի, ստեղ մուրացա, մանկական արդեն ուշեր, վիշապատից մահացել։ Հետո հաճախել եմ Եղնիկներ ծառայել ու մասնակցել եմ 16 թվի 4-օրյա պատերազմին, 9 տարին դե ծառայել եմ, մինչև 19 թիվը, 19 թիվին հելել եմ, 20 թիվին որից աշխատում էի Լաչինում, շենքի գրիշ էի հավաքում էլի։ Կինս զանգեց, որ պատերազմը սկսել է, հելա որ գնամ երեխեն ծառայում էր, տարուկեսվա ծառայող էր մեզ տղիս։ Գնացի, որ հասնեմ մոտ ու չհասցելի, չհասա։ Տղիս առավոտ քանիսին էր, կեսօրին վիրավորվել է, բայց ես իմացել եմ, ասինքն ես մի հատ բոլոր էր մեզ խանգարում, բոլերի հետևը ես էի, բոլերի դեմը տղես էր։ Վիրավորվել է, ես իրիկ ունը ժամը 7-ին, 7 հանցկեսն ու իմացել եմ, որ տղես վիրավորվել է։ Ոտքերն ա, մատն ա, այն ա, մատը կտրած ա, ես մասն ա, մեկ էլ ես ոտի ես քան տեղն ա, մինչև հիմա էլ ասկորկական մեջը դաժը ահագին, որ չեն կարող հանել, խոր չեն տալիս, գայացա չեն տալիս, քանի անգամ գնացել եմ, որ հանեն, խոր չեն տվել, ասեն են, մեր վային համակարգը հնարավոր ա, որ կպնենք։ Քայլը մա ու երկար չի կարող քայլի, ծանր աշխատանք չի կարում, շատ որ քայլում մոտը բռնում, մետնը գիշերները չի քնում, ոչ մի բան էլ չեն ասում, որտեղ որ տարել են, ոչ մեկ էլ չի ուզում, ոչ բուժում անցկացնեին, ոչ բան։ Մեր մոտ տարանք կանչեցին, ասին կարգավիճակ պիտի տան։ Բանակից ազատել են, ինքը ես եմ ծրագրով կամավոր գնացել էր ծառայության։ Տարուկեսվա ծառայող դեղը վիրավորվեց, բանակից հեռացրին, ազատեցին։ Ու տենց, տարանք դե Ստեփանակերտ տեկը, որ պիտի կարգավիճակ տան, չտվին կարգավիճակ։ Դե այդ տնորենս ես նայեց, ասնով մատը էլի կտրել է, ինչ է եղել, կարաս աշխատիս։ Վիրավորումս հա 20 թվին է եղել, երեխում որ գրել եմ ճամփեր ստեմ ուրացան հոսպիտալ, ես հետ գնացել եմ, ախպերս դե էր, մեծ ախպերս, ասի էդ համիրը մոտ, գնացի ասա հայկազով չթողին էլ գնամ, ասին որ աղբերը մանոտ արդեն ֆիզիոլի են, դեից հետ են գալիս, արդեն իրասնա, տարասները ոշում հետ գալիս են, գնաց ձեր գյուղ, որ գյուղով պաշտպանեք, սիրոս, մտիր չեմ տեսնի, եկան գյուղ արդեն թուրքերը, քանի օրից հասել էին Սխնաղ գյուղը, Չանախչի Սխնաղ, վերկալել էին այդ գյուղերը, մեր գյուղի վերևը Չախմախ կոչվող տեղամասում, Եղնիկներից էր ահագի մարդ, ոշկ մարդ եկան, որպես օգնություն, գյուղից երկու հոգի, ես Հակոբյան Արտուրը, իրենց հետ Եղնիկների հետ, այդ տղեկի հետ, հելանքը Չախմախ կոչվող տեղամասը, մեզ համար խրամատները կորեցինք, որ գյուղը պաշտպանենք, գյուղացիք գյուղի մեջն էին խրամատներ բան փորել, գյուղի կողերով, որ մտնելուց արդեն իրանք էր չթողեն, դե չստացվեց, դե գյուղապետը բանը գալիս են մեր մոտ, նույն գիշերը արդեն թուրքերը գալիս էին,
Նույն գիշերը մինամյոտով խփում են գյուղապետը, բանում անում են, զոհում։ Հանում են, բերում Ստեփանակերտ գոսպիտալ, հետ գնում են դեղ, այդ գիշերը անցնում է, հաջորդ գիշերը բան չեր ունեմ ուտելու։ Ասի, իշնեմ տնից գյուղից բան ման բերեմ, որ ուստեն խաց ուտենք էլ։ Էլ չեմ հասցնում, գալիս եմ, նույն մինամյոտը խփում է, ուղի գլխիս։ Դեր չեմ հիշում, ինչ ա կատարվել, դե ինձ ոնց են բերել հասցրել Ստեփանակերտ գոսպիտալ։ Այդ նույն օրը, որ բերել են գոսպիտալ, հաջորդ հակաբոտը, որ հելել եմ, գլուխս փաթաթած, բայց լավ է եզգամ ինձ։ Էլ ոչ մի բժշկի բան ինչ ասացի, թուղթե չունեմ դաժե, դիավոր։ Ասին պիտի ես տանեն, բան, մուրացան, ասի, հա լավ, ու թղա գոսպիտալից, ասի տենամ ախպերս ուրա։ Հա, գոսպիտալուց փախա գնացի միջել մազի կարմնջում, տեղը մասըն դե Ստեփանակերտի։ Տղերք ընդ էիս բռնի, բժիշկը զանգել էր ընկերներից, որ բա փախելա հելեք հետևից, ընդի դեմս կտրում, որ բռնում հետ են բերում։ Ուղերկում են ստեղ մորացան, գոսպիտալ ստեղից էլ եմ թռնում, թռնում եմ, փախնում է թմնորից, փախնում գնում եմ, ախպորս գտնում եմ, ախպերս արդեն եկած Ստեփանակերտ։ Դրա համար ոչ թուղթում եմ, ոչ բան չեմ կարող ոչ մի բան անում։ Որ ասում ես վիրավոր ես, ասում եմ թուղթուր, շրամը ցույց ես տալիս, ասում եմ այդ բան չի, ռենգեն ես կծնտենը ասպոլկական մեջը։ Տեղում ասպոլկ են դեռ։ Հա, մի հատ կա, իրեք հատ հանել են, բայց մի հատ են մեջ նա։ 23 թվ Ստեփանակերտ բնակվում էինք Վարձով։ Վարձով ապրում էին, դե 23 թվի այդ պատերազմն էր, որ սկսեց, տղես, պճուր տղես ծաղայում էր, ԱԿԲ-ի սպեսնազում էր, իրանց տարել էին դեպի Մադավեսի կողմը, ոչ կապ կար, ոչ չէին կարում կապնենք, ոչ բան, հելա գնա, որ գնանք մոտը չթողին, այդ համտովոս մոտ, քանի օր, 10 օր կաշիր տևես չէ, մին 10 օր զասադի մեջ երեխեքը մնացին, մինչև եկան հասան մեզ, արդեն Ստեփանակերտ համարյա կարելի ասել մարդ չկա։ Հայկանք հասանք ստեղ, դե Փառք Աստծո, մեր հայ ազգը ինձ չթողեց։ Եկա Աբովյան ընկերոջս տուն, մի ամիս դեռ մնացի, հետո ստեղի գյուղապետը, եկանք ստեղ, ստեղի գյուղապետը կուլտուրայի տունը տեղ տվեցինք, ընտանիք ստեղ ենք մնում։ Տունդեից գյուղապետը ասեց, որ հանկարծ ինչ-որ խնդիր ունի, հանեն ձեզ, մի երկու ամիս առաջ երեխ կպահենք, որ տուն գտնենք։ Երկու ամիսով նայեկան մի օր կանչեցին, բա մի շաբաթ ժամանակ են տրել, պիտի դուրս գանք։ Նա որ գնանք, ինչ անենք, այս տան տերը Ռուսաստանը։ Համարը մանուտենին զանգեցինք, Բալահովիտ, հա, մի հատ ընկեր ունենք բլոկի ցեխունի, տեմզա բլոկները, որ խփում են, տվես է տարել եմ դե ախրանիկա, խամուրի շինքի ծանր չի կարող։